Մետրոպոլիտենը շահագործման է հանձնվել 1981 թվականին մարտի 7-ից, մինչև 88 թվականը ուննալով 9 կայարան, 14 կայարանը շահագործման հանձնեցինք 96 թվականին։ Մետրոպոլիտենի սպասարկման աշխատանքներում ընդգրկված են մեծ թվով աշխատակիցներ, որոնց հիմնական պարտականությունն է հանդիսանում ուղևորների կուլտուրական սպասարկման ապահովումը, իսկ կարգախոսը արագ, անվտանգ և հարմարավետ։ Այդ նկատառումներից ելնելով, բոլոր կայարաններում տեղադրված են անվտանգության տեսաձայնագրման սարքեր։ Իմ աշխատանքը կայանման նրանում, որ ես հետևեմ, թե գնացքից նստելիս կամ իջնելիս այդ ուղևորները ոնց են օգտվում և որպեսզի գնացքը պատրաստ լինի երթևեկելու համապատասխան հրահանգով մեքենավարը հասկանում է, որ կարա երթևեկել։ Սոպտվելիս եղեքու շատ է տանել աշխովում, դենքով դետի շարման ողոզումը դորմել վազվետեքում։ Մենք ապահովում ենք շարժա սանդուղքների անվտանգ և անխափան աշխատանքը, ստուգում ենք վազկանների տեխնիկական վիճակը, օտար ձայներ չլինեն, բացակները տեղում լինեն, որպեսզի մարդկանց անվտանգությունը ապահովի։ Աշխատանքի բնույթը բարդ, մի քիչ առողջության համար վնասակար, մի քիչ լարվածություն կա աշխատանքի մեջ, մանավանդ որ գիտես, որ հետո ուղևորներ կան, ամեն մի վագոնում կարող են մոտ 300 հոգի մարդ լինել։ Անցյալ տարի 16.500.000 ուղևոր ենք տեղափոխել, դա նախորդ տարվա նույն ժամանակահատվածը 16 թվականի համեմատությամբ դա մոտ 1.000.000 գրեթե ավել է։ Օրական 45-60.000 ուղևոր ենք տեղափոխում, նայած աշխատանքային օրեր, թե հանգստի օրեր։ Հետաքրքիր դեպքեր շատ են եղել, զավեշտական դեպքեր են եղել։ Ամենատպավորիչը, որ ուղևորներից մեկը ասաց, պարպեց թե կանգնի, ի՞նչ եմ թունելի մեջ։ Ես էլ կանգնեցի, դուրս բացեցի, ասա ի՞նչ։ Երևի տենց։ Իհարկե չի չէ, բայց դե… Երբ պետք է գնացքը մի գծից ուղարկենք մյուս գծ, օրինակ ուղարկենք հավաքակայան կամ ուղարկենք Չարբախ, մենք ունենք համապատասխան գծերը, մեր գլխավոր գծերը, որոնք ապահովում են ամբողջ մետրոյի գնացքների երթևեկությունը։ Գնացքը չի պատճառվում, ուղղակի մի ռեկավարմախցիկից մեքենաները տեղափոխվում են մի ռեկավարմախցիկ, ու վարում է հակառակ ուղղությամբ գնացքը։ Հեսա մենք հիմա նաև խցիկից դուրս եկանք, գալիս ենք այս նույն ես կողմի խցիկը, որը համարը նույնն է, ինչ որ էլ մյուս խցիկը։ Թողնում ենք արգելակները, նայում ենք հայելիով հանգարս մարդ չթողենք դրան տակ, նստեցին գորորը, փակում ենք դները, ազդանշանով արվում այստեղ, որ մեր դները փակ են, արդեն կարող ենք շարժվելու, մենք շարժում ենք։ Նախորդ սերունդներից հետո երկու նոր սերունդի Եվրոպական չափորոշներին համահունչ շարժակազմեր ենք արդեն գիծ բաստողում։ Մեր վագոնները բոլորը առանձին ընթացային միավորներ են, որոնք կարան առանձին միայն մի վագոնով կարող ենք աշխատել, ոնց որ այս վագոնը տեսնում եք, մի վագոնով աշխատում ենք, շնեցրը վրա շատ աշխատանք ու ջանք ենք տարբել ու շատ լավ աստացվել։ Երազան, շնորհակալություն, դուք ոնց եք։ Ամեն օր մետրոպոլիտենը կանգնելուց հետո ժամը 11-ին, որ մետրոպոլիտենը փակվում է, ուղևորների մուտքը դադարում է, մեր վերանորոգող անձնակազմը գիշերը ժամը 12-ից սկսած մինչև առավոտյան 6-ը այդ գետնի տակ այդ կառույցներում իր վերանորոգման աշխատանքներն է իրականացնում, սպասարկման աշխատանքներ իրականացնում, որպեսզի առավոտյան անխափան ուղևորներին ընդունի և տեղափոխի։ Գիշերով մետրոպոլիտենը ավելի հետաքրքրանում, երբ որ ուղևորներ չկան, մնում ես դու և քո շարժասանդուղքը, սկսում ես իրեն զրուցել աշխատանքի ժամանակ, համուզել նրան, աշխատել, երբ որ չի լսում, սկսում ես արդեն անցնել քո գործիքներով նրա հետ աշխատելու, որպեսզի չխափանվի։ Մեր գրաֆիկի համաձայն ժամանակ առ ժամանակ գնացքները փող ուղարկում ենք դեպով, որպեսզի այնտեղ տեխնիկական սպասարկում անցկացվի, մաքրվի, ստուգվի գնացքները, ամեն ինչ նորմալ է, թե չէ։ Տեխնիկական զննման մեկ ծավալի աշխատանքներն ընթանում, որի ընթացքում փականագործը վիզուալ և ձայնային
ստուգման է ենթարկում շարժակազմի մեխանիկական հանգույցները, առավել կարևորագույն հանգույցները։ Համաձայն շարժակազմերի մուտքի գրաֆիկի յուրաքանչյուր 7-ից 14 ժամը մեկ իրականացնում ենք շահագործող շարժակազմերի տեխնիկական սպասարկում TO1 կարգով, ծավալով։ Վագոնների արտաքին լվացումն իրականացնում ենք վերջերս շահագործման հանձնված լվացման կետում, որտեղ յուրաքանչյուր օր իրականացնում ենք 2-3 շարժակազմի լվացման աշխատանքներ։ 1000 հոգի աշխատող ունենք այսօր, և մեծ մասը ես կասեի, որ երկար տարիների աշխատանքային փորձ ունի։ Մոտ 30 տարի մետրոպոլիտենում աշխատում եմ, եղել եմ հականագործ, մեքենավարի օգնական, մեքենավար, մեքենավար ռանգիչ, մետրոյի աշխատողների 80%-ը ֆանատ է։ 2001 թվականից ընդունվել եմ աշխատանքի, շատ սիրում եմ իմ աշխատանքը, մեծ հաջողով ներկայանում եմ աշխատանքի և երազում եմ չհիվանդանամ, որ աշխատանքից չբացակայեմ։ Առաջի անգամ ես այս աշխատանքով եմ մտել կյանք, այս աշխատանքում որպես ոնց որ ես ինքնա հաստատվել եմ և սիրում եմ այս աշխատանքը։ Եվ ոչ սիրեի 20 տարի ստե չէի լինի, էլի։ Մոտ 14 տարի աշխատում եմ մետրոպոլիտենում։ Ես իմ աշխատանքը շատ եմ սիրում, որտեղ մեր կյանքի մի մեծ մասն է մեր լավ աշխատանքը ու մետրոպոլիտենը նաև։ Մետրոպոլիտենի աշխատակիցների միջին աշխատավարձը 100 000 դրամի սահմաններում է, եթե 100 000-ով աշխատում են, նշանակում իրոք նրանք նվիրյալներ են։ Զգուշացեք, դռները փակվում են։ Հաջորդ կայարանը Հանրապետության հրապարակ է։